alakalı. Ya hayır, sana böyle bağırmaya tarihetin. Ha. Kaldır ka. Çe çe, en son çe marel du karavaytik. Ne be tam zero signer. Çi mi atar? Öte verek me zuka hani tuhta parçalı. Çe, me ta yes hama zeyçem. Duk mes hastak la çek canaçum. Yes pahancımın revanş. Yani gelersin. Ali, doğru mu ekranız? İnci vera. E işimizin mi bater azma kanızı? İşimiz? Ne mi tonet? Ակնարկը հասկացված է եւ ընդունված։ Բայց այս անգամ լուրջ հարցեր են իրելի։ Անձնականից, ոչ թե։ Համաձայն եմ, բայց հարցերը բողոքելու։ Արամը բոլոր դեպքերի պետք է դեր տապա հարցեր եք գրի։ Բայց ես լաբորատորիայում գործում եմ, ես փորձ ունեմ, ես դասեր, ես լուրջ մարդ եմ, իզնից ինչ եք ուզում։ Ты че сузун, мы как камни на сел. Я не слышу, ну хала. И че вару? Баца дорини. Он... Подкидывался на сессу. Ничего, мотоцикл, катарфин. Ինչպես մտածել ես օրինակ, որ 10 ժամը քնածենք ու արդեն ապնանալու ժամանակն է։ Այսօր չէ շատ ենք քնում, չէ։ Շատ։ Չեմ հասկանում, բայց մտածես նայց հետ ինչն ա կատարվել։ Դե պապայիս մասն էի մտածում, պապայիս զանգի հետ։ Դու Նոստրադամուսն ես, եթե ճիշտ հաշվի չառենք, որ պապատ քեզ ամեն օր ազանգում։ Ես ոնի դու իրեն ոչ մի բան չես հասկանում։ Այսօր յուրահատուկ օր է, ինչ որ կախարդական։ Այ հիմա ինչ որ մեկը գալիս է մեր սենյակ։ Բանուս։ Արա, քանի անգամ եմ ասել, դուրը ծեծի, նոր մտի։ Կարո՞ղ ենք ներկեինք։ Մարդիկ ողջ արտացել, շինարարությամբ են զբաղված, հայ ազգն են կառուցում, ես դու քնած ես։ Գիտե՞ք չէ որ քարես նա։ Արմ չես պատկերսի, թե սու ինչ յուրատուկ ունե, ինչ մտածում է կատարվում է։ Ուրեմն, այդ դեպքում, հենց հիմա, հենց տեղ, հենց ես Վարդյանի, մտածում ես, որ ես շուտով դառնեմ միլիոնատեր, հապա։ Մի Վարդյան։ Մտածեցի։ Դու ես անսպասելի ժառանգություն ստանաս։ Լավ, իսկ հիմա դեմիլ թեմաներ է դնենք մի կողմ, երեխեք ու լսում ենք ինձ։ Շուտով այնտեղ պատերազմը սկսվել է, դուք դեռ քնած եք։ Որտեղ։ Դնեք։ Չասես որ Աֆրիկայում, ամենասիրուն կենդանիները այնտեղ են։ Մարդիկ են չա։ Լավ, ժողովուրդ, ինչ Աֆրիկա, ինչ բան, մեր երեխեքը իրար դեմ պատերազմ են սկսում ու թեման հետեգալն է, թե ով ավելի շատ ինֆորմացիա ունի աղջիկները տղաների մասին, թե հակառակը։ Այսինքն։ Դեր այսինքն, Ալիան ու Տաթևը ընդդեմ Խորոյին ու Սենին։ Դու ինչ ասացիր։ Մոռացել ես, այսօր ինքը ինչ մտածում է իրականությունը դառնում։ Իրական, մենք ինչով կարանք քեզ օգնենք։ Այ ապրես, այնց ինֆորմացիա, պետք ինֆորմացիա, ես պետք է խաղը բարեմ, պետք է կազմեմ հարցը ու ձեզնից ուզում եմ աղջիկների մասին ինֆորմացիա քաշել։ Դելի գրասն եք։ Մենք մենք ինձ թվում է, որ ես կազինոյում եմ ապրում։ Մի Վարդյան, մի կրիվ արա մի անգամ, կազինո բան մո փողը ստեղ կապ չունի։ Ուղղակի գրազը այն հրա վրա են եկել, թե ով որ պարտվի մինչև նոր տարի ճաշարանում երթապահելու է։ Ինչ լավ, մեկ ասես ես դրանց մենք չենք երթապահելու։ Չէ մտածել։ Արա ոչինչ։ Հիանալի է, ուրեմն եկեք մենք հարցեր մտածենք։ Օրինակ դու գիտես Տաթևի ազգական դպրոցում ինչ ա եղել։ Չէ։ Դե ես էլ չգիտեմ, էլի պետքա պարզեմ։ Իսկ դուք գիտեք թե Անյան որ կենթաններից է վախենում։ Ո՞նց կարելի է կենթաններից վախենալ։ Իսկ դու գիտես։ Կոպեց։ Ինձ դուք դուք գրիչ պետք։ Ես դեռ ինձ գիտեմ, որ քեզ դուք դուք գրիչ պետք է։ Պարզ։ Thank you.
վերբերս միկեր գնատեղը տստիր խաղադաշտը դեր պատրաշ չի։ Լավ, լավ, բան նորմալ։ Տատա, մենք պիտի աղթենք ասկանում ես, ես չեմ ուզում զողուշկայի մոր բուվետում դժուրիտյան է։ Այն որ կենտրոնան աս, ուշադիր, ճիշտ պատասխանես, կաղթենք։ Ես էլ տեղը լինեի, տեն չէի ոգևորվի աղջիկներ։ Այս են ջան, ախը շատ շուտվանին չպատրաթող աղջիկներ, հասկանում։ Լայք է։ Ուշադրություն, խաղանշտը պատրաստ է։ Ուշադրություն դեպի հետո, խնդրում եմ, ուշադիր, ուշադիր, ուշադիր։ Գեցեք, ուրեմն հարցերը պատրաստ են, խաղը սկսում ենք, հարցերը հետևյալն են, թեմաները հանդերձ։ Ֆոբիաներ, կենդանիներ, քիմիա, ֆիզիկա, գրականություն, տարօրինակություններ, ընտրեք, խնդրում եմ։ Եվ այս կոպեկի շնորհի Այս կոպեկի շնորհիվ կորոշվի, թե որ թիմն է սկսում, խմբի ավակները թող ոտքի կանգնեն։ Գեցեք, ընտրեք գիր, թե ուշ։ Գիր, գիր, նա ուշ։ Ապրես տղաները զիջում է, ավանա։ Ուշա։ Ուշ։ Ուշ։ Զիջում չկա, իհարկե սկսում են տղաները։ Գեցես, շարունակում ենք։ Հաց, առաջին, տղաները ընտրեք թեման։ Բարոնայք, ընտրեք թեման։ Բարոնայք, Իրիջանությանց ալիներ գրել է հարցը, ուրեմն հարց կենտանիներ, կենտանիներ։ Դե սկսենք արդեն։ Ուրեմն սկսում ենք ուշադիր, ինչ կենտանիներից է վախելու Անյան։ Կովերից։ Բրավա։ Այ որ վախկոտ չլինեի, չեն իմանա։ Արգելի մասնակիցներ, կոնկրետ տիկնեք, խնդրում եմ մի վիճեք, տարգեք վեճերը, սա վերջապես խաղը, շարունակում ենք, հարց ընտրեք։ Գրականություն։ Օյ։ Պարող, դու մեծ կարդացած աղջիկ ես, որ միանգամից գրականություն են ընտրում, ածսայն։ Գրականություն։ Ուրեմն, պատասխանեք ինձ, մեր սենյակ, ավելի կոնկրետ Սեմի և Խորենի մոտ, ամեն ամիս գալիս է Playboy ամսագիրը, և այդ ասցիագրված է ինչ որ մեկի անվամբ, ինչ անուն է դա։ Ես գիտեմ, Խորեն Տիգրանյան։ Չէ, Անյա, ես գիտեի պատասխանը, ինչ չացեցի ամենին։ Աղջիկներ չենք վիճում, լսում եք այստեղ, ինձ, ուրեմն այդ Playboy ամսագիր ասցիագրված է, ում Սուկյաս ազմի զարերանի։ Հետո բարը։ Լավ բարեմ չէ որոշեց, ուրեմն առակի չէ եկավ, սենց անում։ Կնենեք ձեր մոտ Սուկյաս ազմի զարերանովա, ասացի ես եմ, ասում է, կիչ եմ ունում հանամ գրպանը թող դնեմ։ Կակ մարալո շերմ սատակոյի իմը։ Դու ինչ ես ոգևորվել, առակ հետել պարտվում եք, իդեպ քո պատճառով։ Առանչի գտամը ինչ արձեր կան։ Ո, արձեր, արձեր հետևյալն են, հայ հետևյալն են, տղաներ ընտրեք։ Ընտրի։ Մեր գիտես ոնց Առանչան։ Նախ ասեմ, որ ապրիլ լավը ասես պարունայիք։ Ատա, պարունայիք, ընտրեք։ Երկրորդը ապրիլ լավը հարցրտում ես տարօրինակություններ, խնդրում եմ պատասխանեք, ինչ մականում է ունեցել սա, դաթերիկը։ Սա։ Սա։ Նինդյա։ Այա։ Ուտեղից իմացար։ Ոնց մորացար, որ ձեր դասրանի հիտայը դահատիկում էի մի տարի։ Մին է լավգի է, ու կաշքի է սուտեղ ունեցա չի։